Եթերում ազատ լուրերն է, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ։ Երևանի 12 վարչական շրջաններում դեռևս ամիսներ առաջ հաստատված ծրագրերով պետք է կառուցվեին ֆուտբոլի դաշտեր։ Երևանի վարչական շրջանը, սակայն, կառուցման նախագիծ չի ներկայացրել, ինչը Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական այսօրվա նիստի ընթացքում դարձել է քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի զայրույթի պատճառ։ Քաղաքապետը հորդորել է վարչական շրջանների ղեկավարներին ու քաղաքապետարանի համապատասխան վարչությունների պետերին առավել ուշադիր ու հետևողական լինել իրականացվելիք ծրագրերի ու դրանց համար հայտարարված պետգնումների մասով, որպեսի հաստատված ծրագրերն իրականացվեն պատշաճ ժամկետներում։ Պարոն Սաֆարյան, նայեք այդ նախագծերը, տենակ ինչ էլ մրցույթ դնենք, ասում ենք նախագիծ ունենք, նախագիծ ունենք, հերթը եկել է ասել է, որ գնումներին պետք է դնենք, դա առնում է պրոբլեմ, ու բոլորը բողոքում եք գնումներից, էլի առանձին-առանձին, որ գնումներում բան չենան։ Ես գնումներին հանձնարել եմ, ով թերի բան հայտեր ներկայացնի գնումներ, մի վարկյան մոտը չպահի, հետ դա այդ դրանք, ու չասեք գնումները ուշացնում են, չեն դնում, էլի պրոբլեմ մեր մեջ է։ Պարոն Հովանեսյան, դուք կտակ, պարոն քաղաքապետ, հաշվի առնելով ձեր հանձնարարականը եւ ընդհանրապես ծնագրի սոցիալական կարևոր բաղադրիչը, նախորդ շաբաթ Տիկին Օսիպյանի հետ միասին շփվել եք մի քանի վարչական շրջանի ղեկավարների հետ, որոնք իրենց կողմից նաեւ նախագծի հետ կապված մի քանի նկատառումներ ունեցել, այսօր այս մեր հանդիպումից հետո ինձ մոտ լինելու է խորհրդակցություն, որտեղ ներկայանելու գրումների համակարգող մարդը եւ շին բարեկարգումը, որպեսզի տեղում հասկանանք, ամփոփենք եւ շարժվենք առաջ, այսինքն այսօր մենք վերջնական այդ հարցը փակում ենք։ Մի հատ հասկանանք, էլի դամար այդ նախագիծը, որ չինում, պատվիրատուն եղել է Երևանի քաղաքապետարանը, եթե դա սխալ կա, ուրեմն քաղաքապետարանի սխալն է, ուրեմն քաղաքապետանը չպտի ընդունել այդ նախագծերը, եթե ակնհայտ է լինում, եթե գնումների մասնագետը շին առաջ չննելով հանդերստենում է, որ այդ խնդիր կա, ուրեմն շին բարեկարգման վարչությունը պտի տենար ու տենար, էլի այսինքն բովանդակային պտի նայեր այդ մեր պատվիրածի շրջանակներում այդ նախագիծը բերել, թե չի բերել, ու չասեք նախագծողն ամեղավոր, թե վերահսկողություն չի կարը, դա համարը պրոբլեմա եղել։ Փետրվարի 21-ից 22-ը Երևանում տեղի կունենան Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի բյուրոյի եւ հանձնաժողովների նիստերը, որոնց կմասնակցեն Եվրամիության արևելյան գործընկերության երկրների խորհրդարանների եւ եվրոպական խորհրդարանի պատգամավորներ։ Պլանավորվում է Եվրոպական խորհրդարանի նաև Ադրբեջանի, Ուկրաինայի, Վրաստանի խորհրդարանների պատգամավորների այցը Երևան։ Ի դեպ, Ադրբեջանի խորհրդարանի երկու պատգամավորներ արդեն ժամանել են Երևան մասնակցելու Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի նիստին, այս մասին այսօր լրատվամիջոցների հետ ճեպազրույցում ասել է պատգամավոր Մարիա Կարապետյանը։ Ոչ մի ֆորմալ հանդիպում չի նախատեսվում, սակայն մենք ունենք ինստիտուցիոնալ պարտականություններ, որոնք որպես հյուրընկալ երկիր պարտավոր ենք անել, ասել է Կարապետյանը, հավելելով, որ ադրբեջանցի պատգամավորները մամուլի հետ շփում չեն նախատեսում։ Քիչ առաջ կայացել է պատերազմի հանգամանքներին ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքային վերջին բաց քննարկումը։ Նիստին ներկայ են եղել պատգամավորներ, քննիչ հանձնաժողովի անդամներ, հրավիրյալներ, պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Սամվել Բաբայանը եւ անհետ կորած զինծառայողների ծնողների կողմից պատվիրակված անդամներ անկախ խորհրդատուների կարգավիճակով։ Նիստը վարող Անդրանիկ Քոչարյանի խոսքով նիստերի ընթացքում ըստ անհրաժեշտության կանչելու են մասնագետների, որպեսզի աշխատանքները լինեն անթերի և կասկած չառաջացնեն ոչ մեկի մոտ։ Փակ դռների ետևում հանձնաժողովի նիստերը տեսաձայնագրվելու են, որևէ դրվակ չի կորելու և ներառվելու է երկրի արխիվային կարողությունների մեջ, նշել է Անդրանիկ Քոչարյանը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում քննարկվել է Հայաստան խմբակցության ներկայացրած Ադրբեջանի և Թուրքիայի խորհրդարանների վավերացրած Շուշիի հռչակագրի վերաբերյալ հայտարարության նախագիծը։ Անդիմադիրների խոսքով խորհրդարանական մակարդակում Հայաստանի արձագանքը ցույց կտա, որ Հայաստանի համար կան կարմիր գծեր, իսկ Հայաստան անվտանգության հետ կապված հարցերում այդ կարմիր գծերը չի զիջելու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանն էլ նշել է, որ ԿՊ խմբակցության
խմբակցության պատգամավորները չեն միանա Հայաստան խմբակցության հայտարարության նախագծի առաջարկին, քանի որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը դեռևս նախորդ տարի հայտարարություն էր տարածել եւ հետեւաբար դրամաբանական չէ, որ Հայաստանի ազգային ժողովը նույնաբովանդակ հայտարարության տեսքով արձագանքի Թուրքիայի եւ Ադրբեջանի խորհրդարանների կողմից հրճակագրի վավերացմանը, քանի որ Հայաստանի ազգային ժողովն ու արտաքին գործերի նախարարությունը վարում են եւ պետք է վարեն միասնական արտաքին քաղաքականություն։ Շուշի հրճակագրի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարությունը իր տեղում եւ իր ժամանակին նայել է իր հայտարարությունը, որևէ էական բան տեղի չունեցել մինչեւ այսօր, բացի վավերացումից։ Բացի վավերացումից, ընդամենը։ Եթե այո, ընդամենը վավերացումից բացի, ուրիշ որևէ բան տեղի չունեցել էական Հայաստանի Հանրապետության համար, այդ թվում նաև էական որևէ բան տեղի չունեցել մեր արտաքին քաղաքական օրակարգում, որևէ բան չի փոխվել, սա է մեր մոտեցումները։ Եվ մեր մոտեցումների մեջ կա նաև, ասենք, մի հնարավորն, այսպես ասենք, ենթադրություն, որ մենք ինչ-որ ճանապարհ պետք է անցնենք, որպեսզի կարողանանք մեր հարևանների հետ, այն օրակարգը սպասարկելուց, որի մասին ես ասում եմ, մեր հարևանների հետ անցնենք ավելի բաց ու կոշտ քննարկումների։ Այս պահին բաց և կոշտ քննարկումների գործընթացը միայն ավելացնում է լարվածությունը Հայաստանի Հանրապետության համար։ Բաքվի հայատյաց քաղաքականության դեմ պետք է պայքարել բոլոր ոլորտներում եւ միասնական։ Այս մասին ադրբեջանական հայատյացությունը որպես հայկականության միջազգային սպառնալիք խորագրով հանրային քննարկման ժամանակ հայտարարել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Քննարկմանը կարծիքներ են հայտնել նաեւ այլ փոխագետներ ու գիտնականներ։ Նշվել է, որ իդեմս ադրբեջանի գործ ունենք տարածաշրջանային անվտանգությանը սպառնացող պետության հետ։ Ադրբեջանում հայատացությունը պետական գաղափարախոսություն է, սա չպետք է մոռանալ երբեք, խնդիրը ադրբեջանական ժողովրդի մեջ չէ, խնդիրը ադրբեջանի կառավարող վարչակազմի մեջ է։ Սա Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի կարծիքն է։ Նա հորդորում է չնմանվել ադրբեջանի իշխող վարչախմբին եւ չառաջնորդվել ազգային ատելությամբ։ Չընկնենք հանկարծ այնպիսի հոսանքների մեջ, որը կործանարար է լինելու մեզ համար։ Ատելությունը ցանկացած դեպքում կործանարար է։ Ըս Դավիթ Բաբայանի պետք է հասկանալ, որ ադրբեջանական պետությունն է ամենամեծ վտանգը, պետությունն է ֆաշիստական, գործ ունենք շատ կազմակերպված եւ մեծ աշխարհակաղակական փորձ ունեցող թշնամու հետ։ Այս իրավիճակում առաջին հերթին մենք պետք է լինենք միասնական, մենք պետք է մեր արժե համակարգը պահպանենք, Արցախը պետք է լինի որպես գերագույն արժեքներից մեկը հայ ժողովրդի համար։ Եթե դա տեղի չունենա, շատ վատ է լինելու։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի կարծիքով Ադրբեջանը տարածաշրջանային նույնիսկ համաշխարային անվտանգությանը սպառնացող պետություն է։ Ըստ նրա Ադրբեջանը հակամարտկային օրենքներով շարժվող երկիր է, որի թիրախում մենք ենք։ Մեր կողքին կա մի պետություն, որը հասարակություն է ձևավորում մարդատյաց, ցեղասպան հայացքների հիման վրա։ Թուրքագետը խորհուրդ է տալիս պարզ նայել իրականությանը, ատելությունը ոչ միայն ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության գաղափարախոսությունն է, այլև այդ գաղափարով առաջնորդվում է ադրբեջանի հասարակության ստվար հատվածը։ Այսօր ամսի 19-ն է, ուզում եմ հիշեցնել, որ հենց այսօրն է 2004 թվականին Կացինով քնած ժամանակ սպանվել Գուրգեն Մարկարյանը։ Եվ ինչ որտեղ Բուդապեշտում այնպիսի կուրսերը, որոնք կոչվում էին խաղաղության, հանուն խաղաղության։ Հիշեցնեմ նորից, դա ոչ թե հակասություն է, այլ խիստ համընկնում է այդ ցեղասպանական գաղափարախոսության հետ։ Փորձագետների կարծիքով ադրբեջանի հայատյաց քաղաքականության դեմ պայքարը պետք է բազմաշերտ լինի, ռազմականից մինչև գիտակրթական ոլորտներ։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ, Լուրեր։ Արցախում մտահոգությամբ հետևում են Դոնբասում իրավիճակի սրման մասին լուրերին, այս մասին գրել է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը նշելով։
քաղաքացիական բնակցության տարհանումը, զոհերի եւ վիրավորների մասին տեղեկությունները, այլ զարգացումներն աստիճանաբար սկսում են հիշեցնել 2020 թվականի Արցախում ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով առաջացած հումանիտար աղետի մասին։ Որպես մարդ, որն անձամբ է տեսել եւ մեծ տառապանքներ ապրել Ադրբեջանի հետ երկու պատերազմներում, չէի ցանկանա նման մասշտաբի տառապանքներ տեսնել աշխարի ոչ մի կետում, այդ թվում Դոնբասում։ Բեգլարյանը հույս ունի, որ ողջամտությունն ու մարդասիրությունը կհաղթեն այս իրավիճակում եւ հնարավոր կլինի խաղաղ լուծում գտնել ինչպես Դոնբասում, այնպես էլ Ռուսաստան արևմուտք հարաբերություններում, հաշվի առնելով բոլոր կողմերի կենսական կարևոր շահերը։ Իսկ թե ինչ է կատարվում ռուս-ուկրաինական հակամարտության գոտում ու աշխարում, տեսաշարով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն առաջարկել է ամերիկացի գործընկեր Ջո Բայդենի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին անվտանգության ու ռազմավարական կայունության հարցերով գագաթնաժողովն անցկացնել Եվրոպայում։ Կողմերը համաձայնություն են տվել գաղափարին և ընդունել Ֆրանսիայում հանդիպելու Մակրոնի առաջարկը։ Այս մասին հայտնում է Ելիսեի անպալատի մամուլի ծառայությունը։ Գագաթնաժողովի օրակարգը կպատրաստվի Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էլթոնի Բլինկենի և Ռուսաստանի Դաշնության ագնախարար Սերգեյ Լավրովի կողմից փետրվարի 24-ին կայանալիք հանդիպման ժամանակ։ Նշվում է, որ գագաթնաժողովը տեղի կունենա միայն այն դեպքում, եթե Ռուսաստանը չներխուժի Ուկրաինա։ Ուկրաինայում Ռուսաստանի հնարավոր ռազմական գործողություններին ՆԱՏՕ-ն ռազմական պատասխան չի տա, սակայն դրանց կհաջորդեն խիստ տնտեսական պատժամիջոցները։ Այս մասին Մյունխենի անվտանգության համաժողովին հայտարարել է Գերմանիայի Բունդեսթագի պաշտպանական հարցերով հանձնաժողովի ղեկավարը։ Նրա խոսքով խիստ տնտեսական պատժամիջոցներ են նախապատրաստվել, եթե Պուտինը ռազմական քայլի գնա, իսկ Միացյալ Նահանգները պատրաստ է անհրաժեշտության դեպքում ՆԱՏՕ-ի արևելյան ճակատ ուղարկել եւս 1000 զինվորականի։ Այս մասին Լիտվա կատարած այցի շրջանակում հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լլյոտ Օստինը։ Միաժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հրաժարվեց Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ կիրառել Ուկրաինա-Ռուսական սպասվող ներխուժումից առաջ, չնայած Կիևի նաև ներքին աջող քննադատությանը։ Ռուսաստանն ու Բելարուսը երկարաձգում են համատեղ զորավարժությունները, որոնք պետք է ավարտվեն փետրվարի 20-ին, ասել է Բելարուսի պաշտպանության նախարարը։ Փետրվարի 19-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Բելարուսի առաջնորդ Ալեքսանդր Լուկաշենկոն Կրեմլի օպերատիվ շտաբից հետևել են Ռուսաստանի միջուկային ուժերի վարժանքներին, որոնք ներգրավել են վերջինիս հիպերձայնային եւ թևավոր հրթիռները։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ կատարվել է 1.992.891 պատվաստում։ Առաջին դեղաչափը ստացել 1.077.319 մարդ։ Ամբողջապես պատվաստվել է 896.723 մարդ։ Խթանիչ դեղաչափը ստացել 18.849 անձ։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում փետրվարի 21-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 415.757 դեպք, որից 392.080-ն առողջացած, 8.338-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 13.749 բուժարու։ Մեկ օրում կատարվել է 3.192 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 293 նոր դեպք, առողջացել է 1.474 քաղաքացի, արձանագրվել է մահվան 16 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.864.871-ի։ Թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը, կհանդիպենք։